Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Պետեկամուտների կոմիտեի հարկային վարչարարության կազմակերպման, դիտարկման եւ հսկողության վարչության պետ Կարեն Թամազյանին։ Բարև ձեզ, պարոն Թամազյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք վարչության 2020 թվականի կատարած աշխատանքներից, ինչպես նաեւ կանդրադառնանք այս տարվա անելիքներին։ Խնդրեմ, պարոն Թամազյան, կներկայացնեք ձեր վիճակագրությունը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ես կներկայացնեմ պետական եկամուտների կոմիտեի հարկային մասնի հիմնական ցուցանիշները, փորձեմ խոսքս կառուցել պարզ, որպեսզի մեր ոչ մասնագետ ունկնդիրների համար ավելի հասկանալի լինի։ Ելույթը կկառուցեմ երկու մասից, կներկայացնեմ հիմնական ցուցանիշները 20 թվականի եւ 2021 թվականի հիմնական թիրախային ուղղությունները։ Ինչպես գիտենք, պետական բյուջեի մասին օրենքով 2020 թվականի համար նախատեսված էր տրիլիոն 607 միլիարդ եկամուտների հավաքագրում, սակայն կորոնավիրուսային համավարակով պայմանավորված տարվա ընթացքում ցուցանիշը ճշգրտվեց եւ նվազեցվեց մինչեւ տրիլիոն 326 միլիարդ։ Դրա դիմաց պետական եկամուտների կոմիտեի կատարողականը կազմել է շուրջ տրիլիոն 385 միլիարդ դրամ։ Այսինքն ճշտված ծրագրային ցուցանիշի նկատմամբ շուրջ 59 միլիարդ դրամով տեղի է ունեցել գերակատարում։ Բնականաբար 2019 թվականի հետ ցուցանիշները համադրելի չեն, դրա համար շատ համադրություններ չեմ կատարի, որովհետև հայտնի է, որ 2020 թվականի մարտ ամսից կորոնավիրուսային համավարակը ակտիվացավ հանրապետությունում։ Այս մասով կցանկանայի նշել, որ 2020 թվականին հարկ վճարողներին վերադարձվել է շուրջ 138 միլիարդ դրամ, ինչը նույնպես պետական եկամուտների կոմիտեի կողմից հավաքագրված գումարն է, այսինքն եթե խոսենք ընդհանուր հավաքագրումից, ապա տրիլիոն 523 միլիարդ պետական եկամուտների կոմիտեի կողմից ապահովել է հարկային եկամուտների եւ պետական տուրքերի գծով գումարներ, որից 138 միլիարդը վերադարձվել է հարկ վճարողներին։ Արդյունքում ցուցանիշը կազմել է տրիլիոն 385 միլիարդ։ Եթե խոսենք կառուցվածքի մասին եկամուտների, ապա կցանկանայի նշել, որ 1000 խոշորը այդ տրիլիոն 385 միլիարդից 1000 խոշորը վճարել են շուրջ 71.3%-ը։ Իսկ եթե խոսենք արդեն ըստ ռեժիմների, ապա ավելի քան 90%-ը պետական եկամուտների վճարվում է ավելացված արժեքի հարկ վճարողների կողմից, որոնց քանակը կազմում է շուրջ 15000 եւ ոչ առևտրային կազմակերպությունների կողմից, այսինքն սրանք, որոնց քանակը շուրջ 6000 է, սրանք են կազմակերպություններն են, որոնց գործնեության նպատակը շահույթ չի հետապնդում։ Այսինքն օրինակ, չգիտեմ, պետական եկամուտների կոմիտեն, որը իր աշխատակիցների համար պահում է եկամտային հարկ եւ վճարում բյուջե, ֆինանսների նախարարություն եւ այլ հիմնարկներ։ Կուզենայի նշել աշխատատեղերի քանակի մասին, թե ինչպիսին է աշխատատեղերի վիճակագրությունը։ 2020 թվականի հունվար-մարտ ամիսներին աշխատատեղերի թվաքանակը, ընդ որում խոսքը վերաբերում է եկամուտ ապահովված աշխատատեղերին, այսինքն սրանք են աշխատատեղերն են, որոնց մասով գործատուն հաշվարկել է տվյալ ամսում եկամուտ։ Հունվար-փետրվար-մարտ ամիսներին աճը ակնառու էր նախորդ տարվա նույն ամիսների համեմատ եւ ինչպես նաեւ ամիսը ամսվա վրա, այսինքն փետրվարին ավելի շատ էր աշխատատեղերը, քան հունվարին, մարտին ավելի շատ էր եւ անկումը հիմնականում նկատվեց ապրիլ ամսից սկսած հայտնի սահմանափակումներով պայմանավորված, որ համավարակի հետևանքով որոշակի տնտեսական գործունեություններ սահմանափակեցին, որպես օրինակ նշեմ, որ օրինակ ապրիլ ամսին աշխատողների թվաքանակը արդեն իջել է շուրջ 547,000, երբ մարտ ամսին օրինակ 620,000 աշխատատեղ կար։ Սակայն տարեկան կտրվածքով, եթե միջին տարեկան վիճակագրությամբ նայեմ, միջին ամսական թվականակը 2020 թվականին կազմել է շուրջ 609,000,
իսկ 2019 թվականին շուրջ 602,000, այսինքն 1,2%-ային կետով այնուամենայնիվ 20 թվականին աշխատատեղերի թվականակը բարձրացվել է։ Հարցունեք այս մասով։ Եթե կարելի է կնշեք, որ ոլորտներում են նկատվում հիմնականում աշխատատեղերի ավելացումը եւ սա ավելի շատ կապված է բիզնեսի աշխուժացման հետ, առողջացման հետ կորոնավիրուսային փուլում, թե ինչ որ նոր միտումներ են նկատվում։ Ասեմ, որ եթե 2018-19 թվականին ակտիվ վարչարություն է իրականացվել աշխատատեղերի մասով, ապա կարելի է նշել, որ 2020 թվականին խիստ վերահսկողություն չի կատարվել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ վիճակագրությունը ցույց էր տալիս, որ տնտեսվարող սուբյեկտները աշխատատեղերի մասով հարկային կարգապահությունը պահպանում են եւ այն տենդենսը իրենց համար արդեն ընկալելի է այն հանգամանքը, որ ձեռնտու է աշխատողին ավելի շատ գրանցել, քան թե չգրանցել այդ աշխատատեղերին եւ ավելի շատ տենդենսը պայմանավորված է աշխատատեղերի բարձրացման հենց հարկ վճարողների կարգապահությամբ։ Այս մասով ուզում եմ նաեւ նշել, որ 2020 թվականի սեպտեմբեր ամսին ապահովել է հարկ վճարողների կողմից ներկայացած հաշվարկներով աշխատատեղերի քանակը կազմել է շուրջ 632,000, որը վիճակագրական պատմության մեջ այնուամենայնիվ ամենաբարձր ցուցանիշն է արձանագրվել, իսկ որ ոլորտներում է հիմնականում աճը արձանագրվել 2019 համեմատությամբ, հիմնականում մանրամեծածախարևտրի ոլորտ, հանքարդյունաբերության ոլորտ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ, այս ոլորտներում աշխատողների թվականակը բարձրացումը ակնհայտ է։ Դուք նշեցիք, որ 2018-19 թվականներին ուժեղ վերահսկողություն եք իրականացրել այս ուղղությամբ, կան ռիսկային ուղղություններ, որտեղ ավելի հաճախ եք հանդիպել աշխատողներին չգրանցելու դեպքեր։ Հիմնականում աշխատողների չգրանցման մասով ավելի ռիսկային են շրջարկ վճարողները, որոնց եթե ի տարբերություն ՆԴՍ վճարողների վերջիններիս կողմից աշխատողների չգրանցման գործընթացը ավելի շատ ակնառու է, որովհետև ծախս ձևակերպվող մեծություն չի ըստ էության իրենց կողմից, դրա համար կոնկրետ շրջանառության հարկ վճարողների մոտ ռիսկային է, մենք վերլուծություն ենք նաև կատարել այս մասով, փորձել ենք այն շրջանառության հարկ վճարողները, որոնք որոշակի շեմից բարձր ունեն եկամտաբերություն, եկամուտներ, սակայն չունեն գրանցված աշխատողներ, վերջիններիս իրազեկումների տեսքով վարքաբանական ծանուցումներ ենք ուղարկել, բացատրելով, որ դուք ունեք այսքան շրջանառություն եւ չունեք գրանցված աշխատողներ, բացատրել ենք, որ դրա համար նախատեսված է 250,000 դրամ տուգանք եւ եթե հարկային մարմնի կողմից դա արձանագրվի, ապա լրացուցիչ ֆինանսական ռեսուրսներ ձեր կողմից կծախսվեն տուգանքների տեսքով եւ այդ հետազոտությունները ու եւ այդ ծանուցումների արդյունքում շուրջ պայմանական 100 հարկ վճարողի էինք մենք դրա վերաբերյալ ծանուցել, շուրջ 70 աշխատակից օրինակ գրանցվեց։ Նման էքսպերիմենտներ կատարվում են հարկային մարմնի կողմից։ Իսկ ձեր դիտարկումներին չեն ցույց տալիս ավելի շատ ծանուցումներն են լինում, թե հենց տուգանքների էլ եք ստիպված լինում գնալ։ Չէ, տուգանքների էլ ենք գնում, բայց հիմնականում հարկային մարմնի որդեգրած քաղաքականությունը վերջին տարիներին հետևյալն է, որ աշխատում ենք հնարավորինս իրազեկման եւ բացատրելու արդյունքում հարկերը հայտարարել եւ այն հարկ վճարողների մոտ են գործողություններ իրականացնում, ովքեր չեն շտկում իրենց մոտ առկա ռիսկերը։ Եվ եթե կարելի է այդ աշխատողների թվի ավելացումը արդյոք նկատելի ազդեցություն թողել է հարկային բազայի վրա։ Հարկման, ասեմ, յուրաքանչյուր աշխատող, քանի որ ես նշեցի, որ եկամուտ ապահովված աշխատատեղերի մասին ենք խոսում, ապա միանշանակ է, որ ցանկացած գրանցված աշխատողի աշխատավարձը, որը հայտարարվում է, ազդեցություն է ունենում նաև եկամուտների վրա եւ դրանից հաշվարկվող հարկերի նկատմամբ։ Ուղղակի 2020 եւ 2019 թվականները համադրելի չեն այնքանով, որքանով որ 2019 թվականի եկամտային հարկը հաշվարկվում էր սանդղակով, այսինքն ավելի բարձր եկամուտ ունեցող
քաղաքացիները ավելի շատ հարկեր վերջիներից սպավում, քան ավելի ցածր ունեցող, իսկ 2020 թվականին տոկոսադրույքը հավասարեցվեց եւ բոլորից նույն դրույքաչափով էր հարկվում, դրա համար 20-19 համադրություն չենք իրականացնում։ Իսկ ունենում եք դեպքեր, որ բիզնեսում աշխատողներին ավելի շատ այսպես հորդորում են քաղծառայության պայմանագիրը, ծառայություն մատուցելու պայմանագիրը սովորական աշխատանքային պայմանագրի դիմաց։ Ավելի շատ հետեւյալ երևույթն ենք նկատել, որ այն սուբյեկտները, առանձին սուբյեկտներ իրենց աշխատողներին հորդորում են, որ աշխատանքային պայմանագրերը լուծվում են գործատուների հետ եւ գրանցվում են, վերջինիս հորդորում են, որ գրանցվեն օրինակ անհատ ձեռնարկատեր, գործելով միկրո ձեռնարկատիրության հարկման հատուկ համակարգում, ու ինչպես գիտենք, այդ համակարգում հարկեր չեն վճարվում եւ աշխատանքային արդեն նույն աշխատանքային հարաբերության մասով որպես անհատ ձեռնարկատեր է ծառայությունը մատուցվում, օրինակ որպեսզի ավելի պատկերավոր լինի, օրինակ ֆիթնես ակումբը մարզչին հորդորում է, որը մարզիչը ֆիթնես ակումբի աշխատողն է, մարզչին հորդորում է, որ գրանցվի անհատ ձեռնարկատեր եւ մարզիչի ծառայություն մատուցի ֆիթնես ակումբին, որը ըստ էության աշխատանքային հարաբերությունն է, սակայն միկրոձեռնարկատիրության համակարգում այդ ծառայությունը մարզիչի մատուցելը արդեն հարկ չի գեներացվում, ըստ ավելի շատ նմանատիպ երևույթներ են։ Իսկ դուք այստեղ անելիք ունեք։ Այո, իհարկե, մենք ամենօրյա հսկողություն ենք սահմանում, չնայած այս իմ նշած գործողությունը օրենսդրության սահմաններում է կատարում, այնուամենայնիվ հարկ վճարողների հետ բացատրական աշխատանքներով մենք փորձում ենք այս ռիսկերը կանխարգելել։ Շատ լավ։ Իսկ հաշվարկային փաստաթղթերի հետ կապված ինչ կներկայացնեք։ Հաշվարկային փաստաթղթերի հետ կապված նշեմ, որ 2020 թվականին հաշվարկային փաստաթղթերի քանակը բնականաբար նվազել է, հաշվարկային փաստաթղթերը դրանք այն փաստաթղթերն են, որոնցով հարկ վճարողները հիմնավորում են եւ արտացոլում են իրենց իրացման շրջանառությունները, վաճառքները, այսպես ասած։ 2020 թվականին տեղի է ունեցել էլի համավարակով պայմանավորված, տեղի ունեցել նվազում, մասնավորապես 2020 թվականին դուրս է գրվել 453 միլիոն հաշվարկային փաստաթուղթ 6.4 տրիլիոն դրամ գումարով, որը ավելի պակաս է 2019 թվականի նկատմամբ, քանակով 0.5%-ով, իսկ գումարով 1.5%-ով շուրջ 114 միլիարդ դրամ։ Ընդ որում ցուցանիշների վերլուծությունը նույնպես իրացման շրջանառությունների մասով ցույց է տալիս, որ այդ անկումը հիմնականում տեղի ունեցավ մարտ ամսից սկսած, որովհետև հունվար-փետրվար ամիսներին նախորդ ժամանակաշրջանի համեմատությամբ հաշվարկային փաստաթղթերի քանակը աճել էր շուրջ 34%-ով, իսկ շրջանառությունը 19.5%-ով հունվար-փետրվարին նախորդ տարվա նույն համադրելի ժամանակահատվածի համեմատությամբ աճել էր։ Արդեն մարտից անկումը նկատելի էր։ Հիմա տարվա կտրվածքով նվազումը պայմանավորում եք միայն կորոնավիրուսով պատերազմով։ Այո, ես պայմանավորում եմ միայն կորոնավիրուսով եւ հետ պատերազմական տրամադրություններով։ Իսկ թեպետ տարին նոր է սկսել, բայց ինչ որ դրական միտումներ նկատվում է աշխատության։ Դեռ ուղղակի հունվար ամիսը չենք ամփոփել, դրա մասին ավելի ուշ կներկայացի, երբ որ հունվար ամիսը կամփոփենք։ Հաշվարկային փաստաթղթերը նաև ՀԴՄ-ն են, չէ՞, ներառում, ճիշտ եմ հասկանում։ Այո, ՀԴՄ կտրոններն են ներառում եւ հաշիվ վավերագրեր, հարկային հաշիվներ։ Եվ կարող եք մի քանի օրինակ ներկայացնել բացի պատերազմից ու կորոնավիրուսից, եթե բիզնեսը փորձում է հնարամտությունների դիմել եւ ՀԴՄ-ի հետ կապված շրջանցումներ կատարել, ինչ որ դեպքեր հանդիպել եք։ Տեսեք, պետական եկամուտների կոմիտեի կողմից թեմատիկ ստուգումները ասեն, որ 2020 թվականին ավելի ուժեղացված հսկողություն է կատարվել հիմնականում ՀԴՄ կանոնների պահպանման ուղղությամբ եւ 2020 թվականին իրականացվել է ավելի քան 14000 հսկողական միջոցառում, որը նախորդ տարվա ցուցանիշը գերազանցում է 28%-ով, ընդ որում հուլիս-օգոստոս ամիսներին վերջին տարիների
ամենաբարձր ցուցանիշն է արձանագրվել ՀԴՄ շահագործման կանոնների խախտման գծով եւ այստեղ կուզենայի նշել, որ 2020 թվականին այդ ՀԴՄ կանոնների խախտման բացահայտման ներգրավված տեսուչների ծանրաբեռնվածությունը 20%-ով աճել է, հիշեցնեմ, որ 2019-ին 18 թվականի համեմատությամբ ծանրաբեռնվածությունը կրկնապատկվել էր։ Եվ այս մասով կուզենայի ՀԴՄ կանոնների խախտման մասով նշել 2020 թվականին ի հայտ եկած նոր խախտման տեսակի մասին, որը որ բազմաթիվ տարիներ այդ խախտման տեսակը ի հայտ չէր եկել եւ 2020 թվականին ավելի քան 15 դեպքով բացահայտվել է ծրագրային միջամտությունների դեպքեր, սա ինչին է վերաբերում, երբ խանութը սպառողին տրամադրում է հսկիչ դրամարկղային մեքենայի կտրոն, այսինքն սպառողը տեսնում է, որ տվյալ սուբյեկտը իրեն տրամադրել է հսկիչ դրամարկղային կտրոն, որը ամբողջությամբ բավարարում է օրենսդրության պահանջներին, սակայն ինչպես գիտենք, նոր սերնդի ՀԴՄ-ները նաև տպված կտրոնների վերաբերյալ տեղեկատվություն փոխանցում են պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվական բազա, սակայն այդ հնարամիտ հարկվճարողները կատարելով ծրագրային միջամտություն, այսինքն տպելուց հետո կատարում են ծրագրային միջամտություն եւ ավելի նվազ գումարով են տեղեկատվությունը փոխանցում պետք տեղեկատվական բազա, որպեսզի այդ գործարքները հսկելի չլինեն։ Դրա արդյունքում ստացվում է իրականում տպված օրինակ 1000 դրամ կտրոնի դիմաց որոշակի ապրանք հանում են մեջից եւ ուղարկում են 700 դրամ պետական եկամուտների կոմիտե։ Հաճախ եք նման դեպքերի։ Դե արդեն իսկ ավելի քան ասեցի 15 դեպքով արձանագրվել է, այդ սուբյեկտները մեր ամենօրյա հսկողության ներքո են, այսինքն ում մոտ արձանագրվում է ծրագրային միջամտության դեպք, արդեն իսկ վերջիններս ամենօրյա հսկողության տակ են լինում։ Ձեր վարչարությունը այդ ուղղությամբ խստացվելու է այս տարի։ Այո, այս տարի խստացվելու է այդ ուղղությամբ։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, հանրային հեռուստաընկերությունն է հարցնում, ՊԵԿ-ը վարչարարական նորություններ ունենալու է այս տարի, լինի աշխատատեղերի գրանցման, թե հարկերի հավաքագրման համար, մանավանդ որ տնտեսությունն այնպիսի վիճակում չէ, որ հարկային ստվերը հանդուրժի։ Այո, իհարկե, պետական եկամուտների կոմիտեն ասեմ, որ միշտ ռիսկային ոլորտները հսկողության տակ է պահելու ու հենց 2021-ի մի քիչ առաջ ընկանք թիրախային ուղղությունն է նաև լինելու, որ ՀԴՄ շահագործման կանոնների խախտումները, որոնք իրացման շրջանառություններն են գեներացնում հարկվճարողների եւ բնականաբար չգրանցված աշխատողների մասով ավելի շատ կփորձենք բացատրական աշխատանքների արդյունքում իսկ այն հարկվճարողները, որոնք չեն շտկվի, բնականաբար կիրականացվեն ստուգումներ եւ կառաջադրվեն պարտավորություններ։ Մասամբ իհարկե խոսեցինք, բայց եթե կարելի է միկրոձեռնարկատիրության ոլորտում ի հայտ եկած ռիսկերին անդրադառնանք, դուք ձեր նախորդ ասուլիսներում խոսել եք, որ հարկվճարողները գնում են հնարամտությունների, 2020-ին ինչ միտումներ ունենք։ 2020-ին, ինչպես նշեցի, այն միտումը, որ աշխատանքային հարաբերությունը տեղափոխվում է ծառայությունների մատուցման ոլորտ, ասեմ, որ 2020 թվականին ավելի քան 1000 միկրոձեռնարկատիրության սուբյեկտ հարկային մարմնի վերլուծությունների արդյունքներով տեղափոխվել է կամ շրջարկի հարկման դաշտ կամ ավելացված արժեքի հարկման դաշտ, այսինքն ընդհանուր հարկման համակարգ, 1000 սուբյեկտների մասով ռիսկերը բացահայտվել են եւ վերջիններս անցել են այլ հարկման համակարգեր։ Հազարներ ռիսկային են եղել։ Այո, հազարներ, դրանք նրանք են, որոնց մասով ռիսկեր են բացահայտվել եւ տեղափոխվել են հարկման ընդհանուր համակարգ կամ շրջանառության հարկով հարկման համակարգ։ Իսկ այս ծավալի ռիսկերը տեսնելով ինչ եք կարծում, քաղաքականության վերանայման անհրաժեշտություն կա։ Այո, ներկայումս քննարկվում է միկրոձեռնարկատիրության մասով ասեմ, որ նաև նկատվում է, երբ որ ընդհանուր հարկման դաշտում գործող հարկ վճարողների ծախսերը հիմնավորող փաստաթղթեր են դուրս գրվում, այսինքն միկրոձեռնարկատիրության համակարգը, ինչպես նշեցի, հարկվող չէ եւ նրա կողմից դուրս գրված հաշվարկային փաստաթղթերը արդեն ընդհանուր հարկման համակարգում գործող սուբյեկտների համար հանդիսանում են ծախսեր եւ այս առումով
նախատեսվում է քննարկումներ, իհարկե կարծում եմ լայն հանրային քննարկման կդրվի, որպեսզի որոշակիորեն հատուկ հարկման համակարգերում գործող սուբյեկտների դուրս գրած փաստաթղթերը արդեն իսկ ընդհանուր հարկման համակարգում գործող սուբյեկտների համար ծախսը հիմնավորող փաստաթղթեր չհամարվեն կամ համարվեն որոշակի շեմից ներքև գումարի մասով, դե դա նախագծային ուղղություն է, որը դեռ քննարկվի մանրամասն։ Բայց վերլուծությունները ինչ ցույց տվեցին, որ թիրախի համար, որ այս փոփոխությունները արվել էին, կարողացան օգտվել այդ առաջարկներից։ Իհարկե կարողացան, նշեմ, որ շուրջ 40,000 միկրոձեռնարկատիրության սուբյեկտներ կան եւ բազմաթիվ են նրանց մեջ տեսակարգշիռը շատ մեծ է, որոնք որ ունեն իրականում մինչև 24 միլիոն դրամ իրացման շրջանառություն եւ օգտվում են հարկ չվճարելու արտոնությունից, այսպես ասած, եւ այդ համակարգից։ Շատ լավ, 2019 թվականի դեկտեմբերին որոշում կայացվեց կառուցվածքային փոփոխություններ կատարել, սահմանելով հակակշիռների ինստիտուտ, եթե 1 տարի անց հետհայացքով նայենք, 2020-ին որքանով հաջողվեց այս փոփոխություններ եւ ինչ արդյունք տվեցին։ Այո, հարկային մասը հիմնական հիշեցնեմ, որ 5 ստորաբաժանում է գործունեություն անում այս մասով, դա սպասարկման վարչություն, կրճատկասեմ անունները, վերլուծության վարչություն, ընթացիկ հսկողության վարչություն, համալիր հարկային ստուգումների վարչություն եւ կազմակերպման վարչությունը, եւ այս վարչությունների ստեղծմամբ եւ պետական եկամուտների կոմիտեում կառուցվածքային փոփոխություններով արդեն յուրաքանչյուր ստորաբաժանում սկսեց զբաղվել իր ոնց որ նեղ մասնագիտական աշխատանքով եւ դրական ցուցանիշները ակնհայտ են, եթե ստորաբաժանումների ցուցանիշները ներկայացնեմ, ձեր համար ակնհայտ կլինի, օրինակ համալիր հարկային ստուգումների վարչության առելի աշխատանքի արդյունքում, որը բացառապես կատարում է համալիր հարկային ստուգումներ, շուրջ 1126 ստուգման արդյունքում առաջադրվել է 87 միլիարդ դրամ պարտավորություն, բացի այդ 14 միլիարդ դրամի չափով ստուգման ընթացքում հարկ վճարողները ներկայացրել են ճշգրտված հաշվարկներ, ինչը գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը, եթե նայենք մեկ ստուգմանը բաժին ընկնող գումարը, ապա 2020 թվականին արդեն իսկ 41%-ով աճել է այդ ցուցանիշը։ Վերլուծության մասով ասեմ, որ վերլուծության վարչության ստեղծմամբ, որը կատարում է բացառապես վերլուծություններ հարկային մարմնի գրասենյակում եւ ռիսկերի վերաբերյալ հարկ վճարողներին իրազեկում է, որպեսզի հնարավոր խախտումները վերջիններս ճշտեն եւ 2020 թվականի արդյունքում, եթե չեմ սխալվում, շուրջ 12 միլիարդ դրամ պարտավորություն է հարկ վճարող վերլուծությունների արդյունքում առաջացել հարկ վճարողների կողմից ներկայացված ճշտված հաշվարկներով, ինչը 2019-ի համեմատությամբ գերազանցում է շուրջ 26%-ով։ Շատ լավ, եւ 2021-ի ռիսկային համարվող ուղղությունները որոնք են լինելու ձեզ համար, ինչի ուշադրություն դարձնելու ավելի շատ։ 2021 թվականի հիմնական ուղղությունները ասեմ, որ առաջնային ուղղություն է լինելու հին սերնդի ՀԴՄ կիրառող տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ հսկողությունը, ինչպես գիտենք 2019 թվականի հունվարի 1-ից բոլոր հարկ վճարողների համար նոր սերնդի ՀԴՄ-ները պարտադիր են, ինչ է նշանակում նոր սերնդի ՀԴՄ, դրանք այն ՀԴՄ-ներն են, որոնք հնարավորություն են տալիս on-line եղանակով հարկային մարմին հետևել տպված կտրոններին եւ մեր գնահատմամբ 2021 թվականի հունվար ամսվա դրությամբ շուրջ 5000 տնտեսվարող սուբյեկտ դեռևս կիրառում է հին սերնդի ՀԴՄ-ներ եւ այս ուղղությամբ ասեմ, որ 20 թվականին էլ հսկողություն կատարվել է եւ շուրջ 800-ից ավել սուբյեկտների նախազգուշացվել է եւ 100-ից ավել սուբյեկտներ տուգանվել են հին սերնդի ՀԴՄ ունենալու համար եւ 2021 թվականը այս ուղղությամբ թիրախային է լինելու։ Հարկ վճարողներից այս մասով բազմաթիվ էին 2020 թվականի սկզբում են բողոքները, որ քանի որ ազատականացվել է շուկան եւ մասնավոր կազմակերպություններն են ներմուծում ՀԴՄ-ներ եւ
տալիս հարկ վճարողներին, բողոքներն են առայն, որ տվյալ սուբյեկտները չունեն բավարար քանակի մնացորդներ, որպեսզի պահանջարկը ապահովեն, սակայն ասեմ, որ մեր ունեցած տեղեկատվությամբ արդեն 21 թվականի հունվարի դրությամբ այդ 5 տնտեսվարող սուբյեկտները, որոնք որ տրամադրում են ՀԴՄ-ներ, ունեն բավարար մնացորդներ արկա պահանջարկը բավարարելու համար։ Երկրորդ հիմնական ուղղությունը լինելու է միկրոձեռնարկատիրության եւ շրջանառության հարկի ոլորտում գործունեություն իրականացնող սուբյեկտների նկատմամբ հսկողությունը, ինչպես գիտենք, միկրոյի համար շեմը 24 միլիոն դրամն է ներողություն, իսկ շրջանառության հարկ վճարողների համար 115 միլիոն դրամը, հետևաբար պետական եկամուտների կոմիտեն հսկողությունը այս մասով պահելու է ուշադրության տակ, որպեսզի այն սուբյեկտները, որոնց շրջանառությունները գերազանցում են իրական շրջանառությունները գերազանցում են նշված շեմը, գործունեությունը ծավալեն ընդհանուր հարկման համակարգում։ Շնորհակալություն։ Մի հարցեր, եթե կարելի է մեր գործընկերներից, միկրոձեռնարկատիրության սուբյեկտների 46,000-ից ավելի թիվը երկրում ակտիվ հարկ վճարողների կեսից ավելին է ըստ ֆինանսների փոխնախարարի։ Դուք դա նորմալ եք համարում, չեք կարծում, որ հարկահավաքները հանդուրժում են նաև այլ տնտեսվարողների մուտքը արտոնյալ այդ դաշտ։ Չէ, ես ասեմ, որ 46,000 չէ, շուրջ 40,000 է կազմում միկրոձեռնարկատիրության համակարգում գործունեություն իրականացնող սուբյեկտները եւ այս մասով ՊԵԿ-ը, ասում եմ, խիստ հսկողություն է սահմանում, որպեսզի իհարկե քանակը շատ մեծ է, բայց եկեք նայենք նաև այն տեսանկյունից, որ այս արտոնյալ համակարգը բերեց նրան, որ բազմաթիվ սուբյեկտներ գրանցեցին նոր բիզնեսներ եւ սկսեցին գործունեությունը ծավալել այդ բիզնեսի շրջանակներում, բայց մեր ամենօրյա վերլուծությունները ուղղված են հենց միկրոձեռնարկատիրության համակարգին, որպեսզի այնտեղ չհայտնվեն այն սուբյեկտները, որոնց այդ համակարգը վերաբերելի չէ։ Շնորհակալություն, դուք ունեք ավելացնելու բան։ Ես կուզեի խոսել նաև կորոնավիրուսի տնտեսական աջակցության միջոցառումների մասին, որից ՊԵԿ-ը անմասն չի մնացել։ 2020 թվականի ընթացքում ավելի քան 25 միջոցառում է նախատեսված եղել կառավարության որոշումներով տնտեսվարող սուբյեկտներին աջակցելու համար, որից 5 միջոցառումը անմիջականորեն իրականացվել է պետական եկամուտների կոմիտեի կողմից եւ 2020 թվականի ընթացքում 5 միջոցառումների արդյունքում պետական եկամուտների կոմիտեի կողմից ավելի քան 25,000 հարկ վճարողի վճարվել է շուրջ 9 միլիարդ դրամ աջակցության գումար։ Շնորհակալ եմ շատ։ Հարցերը սպառվեցին, ձեր գործերին հաջողություն, ավարտենք։ Շնորհակալություն։